שהגלוצ'ון זה תולדותיהם ונחלו. נחס אסם יש משתפס ירלם קמיף כמנם ארכה ניסטרי וארכה הווקנרי קורונה כסבורו וטף מרקאין שקומה ווצ'ינג שיקרו פוחנינל. בצייתו אנדרץ יב צכניקה כאן זרגסמן תסנקיוניץ יב אורנק אשכרה גרורן תרבר הטווסטנום גתנבלו פרגיום כמה יש בסי פנדמיה נרי פרגיום אין פתקה נחת אסנק ארצונבת גורציקנר. סארצונבת גורציקנר יסמקנר. Հիմա ձեր կուտության մեզ կանրադարնան մի շարք հարցերին, որոնք այստեղ հնչեցին և մասնավորպես են առուջարկեն, որ Կինիսային այստեղ հնչեցրեց։ Տեսեք, համաձայնվելով կառավարության ներկայությի հետ առայն, որ գրավոր ընթացակարգը պետք է հստակ սահմանվի, ոչ թե գրավոր ընթացակարգը, երեք լուծում ունենք, կամ ասում են գրավոր ընթացակարգը այսպիսին է, այն մոտեցմով այս պայելությամ արկայի նախատեսում, կամ պետք է նախատեսենք, որ մենք ունենք ընթացակարգ և այդ հոդվածում նախատեսենք ամբողջ ընթացակարգը, ինչ իմ կարծիքով կոնտրպրոդուկտիվ է, որովհետև մենք օրենք ենք ունենալու, որը նաև մխրճվելու է փաստաբանների, որպես ինքնակառավարող համայնքի գործունեության համար, իրանք վերջո կարան որոշեն ինչ ընթացակարգ, և երրորդ տարբերակը ասել գրավոր ընթացակարգով գործեր քննելու պարագայում այդ ընթացակարգը պետք է նախատեսվի կանոնադրությամբ։ Ես համաձայն եմ այս փոփոխությունը առաջինից երկրորդ ընթերցման նկատի ժամանակահատվածում փոփոխել, որտեղ ինքը դրավցիչ աշխատանքը պահանջում և իմ կարծիքով այսօր հնարավոր չի ֆիզիկապես դա կատարել, բայց մենք կարող ենք նախատեսել, որպեսզի նման հնարավորությունը ևս նախատեսվի նախագծում։ Ինչ վերաբերում է գրավոր ընթացակարգերով գործերի քննության հստակեցման, ապա այստեղ եմ ձեզ հետ համաձայն, որ հստակեցման որոշակի կարիք կա, բայց ոնց ենք անում, որ մակարդակով ենք թողում, թողում ենք դա օրենքի մակարդակով, թողում ենք դա կանոնության մակարդակով, թե թողում ենք օրինակ խորհրդի որոշման մակարդակով, դա պետք է հասկանանք այն հասարակական հարաբերությունների ոլորտից և դրանց կարևորությունից, եթե այն աստիճան կարևոր է, ապա մենք պետք է նախատեսենք սա օրենքով, իմ խորին համոզմամբ օրենքով նախատեսելը սխալ է, որովհետև փաստաբանները պետք է ունենան այդ ճկունությունը, ի վերջո մենք ինքնակառավարող համայնքի հետ գործ ունենք, բայց օրենքով նախատեսել, թե ինչպես և որտեղ պետք է նախատեսվի այդ ընթացակարգը, այս առումով ես համաձայն եմ, և կառավարության ներկայացուցիչի հետ, և ձեր հետ, որտեղ ձեր առաջարկում են նման բան ինչպես։ Ինչ վերաբերում է ձեր կողմից բարձրացած այն հարցին, թե երբ է համարում որոշումը հրապարակված և այն, չեմ մտածում, որ սահմանադրական դատարան այս հարցին այլ մոտեցում կդրսևորի, այն պարզ պատճառով, որ սահմանադրական դատարանի որոշումները են հրապարակած, սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքով նախատեսված կարգով հենց համացանցային կայքում, որովհետև ի վերջո սահմանադրական դատարանի որոշումը դա նորմատիվ իրավական ակտ է, այդ նորմատիվ իրավական ակտը հրապարակվում է, եթե սպասես, որպեսզի հրապարակվի պաշտոնական տեղեկագիրը, բավականին ժամանակային խզում է տեղ ունենում, և պաշտոնական ինտերնետային կայքում հրապարակելը հենց դիտարկվում է որպես պաշտոնական հրապարակման սկիզբ։ Հիմա ժամկետները այն աստիճան սեղն չեն, որպեսզի անձնարարություն չունենա այդ որոշման ծանոթանա համացանցում գաղխված այդ տեղեկատությունից և կարողանակ անխորոշի իր գործողությունները։ Մյուս կողմից, եթե մենք նախատեսում ենք, սա էլ է քննարկելու առարկա, բայց եթե մյուս կողմից մենք նախատեսում ենք տարբեր ժամկետներ իրազեկման, սա ավելի մեծ խճճում է առաջանցնում, որովհետև տեսեք, ամենաառաջնահերթը, ամենաարագը, հնարավոր դա կայքում տեղակայելնա, եթե իհարկե նախատեսված է ժամկետը, քանի օրվա ընթացքում դրանք պետք է տեղակայված լինեն կայքում։ Կա նաև ծանուսման ինստիտուտը, ես անկեղծ ձեզ ասեմ, Հայաստանում արդյունավետ ծանուսման համակարգի հետ մշտապես եղել են խնդիրներ, որովհետև, չգիտեմ, ես էլ ես վերջերս նամակ եմ ստացել, որով ինձ հրավիրում էին նիստի, նամակը ստացել եմ նիստի հաջորդ օրը, հիմա ես պաշտոնապես իրազեկվել եմ, թե ոչ, այս խնդիրը կա։ Կարող էր արդյոք օգտագործել առընտրանքային մեխանիզմ, ուղարկել նամակ, ուղարկել SMS հաղորդագրություն, ուղարկել սահանավոր, բայց ժամկետների հաշվարկման համար մեզ պետք է ինչ-որ մի սկիզբ, և այդ սկիզբը պետք է լինի միասնական, որովհետև ի վերջո համացանցային էջին մատույց ունեն անսահմանափակ քանակության անձինք և հավանականությունը, որ տվյալ փաստաբանը հնարավորություն կունենա ծանոթանալու կամ տեղեկանալու դրա մասին, շատ ավելի մեծ է, քան եթե նրան ուղարկել են օրինակ էլեկտրոնային փոստերի հաղորդագրություն, որտեղ շատ դեպքերում այդ հաղորդագրությունը կարող է տեղակայվել ոչ թե ձեր հիմնական mailbox-ում, այլ գնա օրինակ spam
եւ դուք չնկատեք էլ որ դա սպամում է։ Եվ սա էլ է շատ վիճելի, այսինքն երբեմն ես ստացա, երբեմն ուղարկի եմ բացել եմ թե չեմ բացել, օրինական էլեկտրոնային հաղորդակցության միջոցներ, օրինակ էլեկտրոնային փոստի որոշակի տեսակներ, որոնք տեղեկություն են ուղարկում քեզ առայն բացել է այդ անձը, այդ նամակը, այսինքն կարդա ընթերցել է թե ոչ, որոշները չեն նախատեսում։ Կա նաև պաշտոնական եւ ոչ պաշտոնական փոստի հնարավորություն, դրա համար լավագույն տարբերակը հրապարակային կայքում տեղակայելն է եւ դրանից սկսած ժամկետները հաշվարկելն է։ Բայց ես տեսեք, ես բաց եմ ցանկացած առաջարկ քննարկելու համար, պարզապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ ձեր նիստերը կարճ եմ տվել, որ օրինակ ենթադրենք TV-ին ինչը վաղը շարունակվեր, ես կլրամշակեի այսօր, կընդունեի առաջարկների մեծ մասը եւ վաղը կներկայացնեի արդեն առաջարկներով հանդերձ ներկայացված տարբերակից։ Եթե ոչ, ես պարզապես պետք է ձեզ խնդրեմ նախագիծ այն տեսքով, որով ներկայացվել է, դրան դրական եզրակացության տալ եւ հնարավորություն տալ գրկել այն օրակարգում, եւ առաջինից երկրորդ ընթերցման ժամանակ ես բաց եմ ցանկացած առաջարկին լրամշակել, հստակեցնել այն, ինչ որ ասում եք առավարուց, փոփոխել գրավոր ընթացակարգի ռեժիմը, փորձել հասկանալ, թե հարցման միջոցով ինչ եղանակները պետք է, ինչ մեծամասնությունը պետք որոշումները կայացնելու համար, եւ առադարնալ նաեւ այդ հրապարակային ցանուցման ժամկետները։ Բայց իդեպ ասեմ, որ սա ընդհանուր գլոբալ խնդիր է, ցանուցումների խնդիրը Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում ոչ միայն այս օրենքի հետ, այլ ընդհանրապես։ Այսքան, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան, մենք նախագիծը կդնենք քվեարկության այն տեսքով, ինչ տեսքով որ ներկայացվել է հանձնաժողովին, առաջինից երկրորդ ընթերցում դուք այն կլրամշակեք։ Առաջակառավարության առաջարկները եւս առաջինից երկրորդ ընթերցում կլրամշակեն։ Պարոն Վարդանյանը այդպես ասաց։ Տեսեք, տեսեք, հետևյալն է, եթե թույլ տաք լինի նախագահ, կա երկու ռեժիմ հնարավոր, հա, հիմա քվեարկենք առաջարկները եւ ըստ առաջարկների լրամշակեմ տեքստը եւ ներկայացնեմ ձեզ, բայց սա որոշակի առումով առնվազն պետք է իրավական հարցերի մշտական հանձնաժողովի պրակտիկային դեմ է, որովհետեւ մենք ունենք որդեգրած մոտեցում։ Եթե չկա վերջնական տարբերակ, որը վերջնականից առաջ դրվել է պատգամավորների հանձնաժողովի անդամների առջև, ապա քվեարկությունը պետք է հետաձգվի։ Ես դա էլ եմ ընդունում, այսինքն ոնց որոշեք, եթե որոշեք, որ պետք է հիմա քվեարկի ես լրամշակեմ բերեմ, դա մի տարբերակ, եթե որոշում եք, որ առաջինից երկրորդ հնարավորությունն ենք այդ առաջարկները ամփոփենք, դա էլ է ընդունում, որովհետև կառավարության առաջարկը բովանդակային առումով հասկանալի է, բայց ես չունեմ ձևակերպում, կամ եթե պարոն Դանելյանը հնչեցնի այդ առաջարկը, համաձայնում փոփոխեմ այդ առաջարկը հենց հիմա, էլի։